կանանցում ի տակ փող մուրան։ Եկեք եթանք հենց կանանցով կանգնենք։ Դե հեսա այո, բայց չի կարելի, տղա ջան, չի կարելի։ Փոքրիկ թոռնիկներ, կարկուտը տվեց, ավրվավ, այդ գործարանի հույսին ենք, հիմա էլ այդ չլինի բալես։ Զինվոր ունենք, ամեն ինչ ունենք, բա պահանջել ոնց են պահանջում։ Էլ չեմ կարող, ներվայնանում եմ, ես այսօր խի պետք է պարապ կանգնեմ, ինչի գամ արևի տակ, ես հենա փող կաշխատեմ, իմ ընտանիքի հոգսերը կհոգսը։ Ասում են նաև աշխատում են, որ զինվորի համար։ Տղա ջան, զինվորի համար, քո, ասենք, բանակում ես եղել, քո տատը, քո պապը, քո մերը քեզ գումար չեն ուղարկել այնտեղ։ Ասում են չկա նման բան, ամեն ինչ ապահովում են։ Բայց ապահովում են քո սրտի հանգստության համար, ուղարկում ես էլի, որ գիտես, քո երեխան 2 կոպեկ կլինի մոտը, մի սիրտը մի բան կուզի, կառնի կուտի։ Մենք ուրիշ խնդրանք չունենք։ Մենակ այդ խնդրանքն ենք ուզում, որ բացեն։ Մեր մեքենաները գնան, 20 մեքենա, որ մեզ թողնեն աշխատենք։ Մենք ուրիշ բան չենք ուզում այդ պետությունից։ Մենք էլ, ես քեզ էլ ասեցի, ես շնորհակալ պիտի լինեմ Պռոշյանի ղեկավարությանը, որ այդ գործերը կա, աշխատում ենք։